Բնապահպանության նախարարը մտադիր չէ հրաժարական ներկայացնել՝ կատարելով բնապահպանների պահանջը։ Արամ Հարությունյանը այսօր պատասխանելով Ազատություն ռադիոկայանի հարցին դրական գնահատեց նախարարության եւ ակտիվիստների հարաբերությունները, վստահեցնելով, թե դա առողջ համագործակցություն է։ Բնականաբար մենք բնապահպանական կառույցների, հանրային հատվածի, ակտիվիստների հետ մշտական համագործակցության քննարկումների հետ ենք, մեջ ենք։ Բնականաբար նաև ցավոք սրտի լինում են դեպքեր, երբ որ անհարկի խնդիրը ավելի ուռճացվում է, բայց մենք դրանից չենք կաշկանդվում։ Նախարարը գոհ է 2012-ի արդյունքներից, իր ղեկավարած կառույցի գլխավոր ձեռքբերումներից է համարում Արփի լիճ ազգային պարկի գործարկումը։ Իսկ տարվա բացթողմանը վերաբերող հարցին Արամ Հարությունյանը բավական ուշագրավ պատասխան տվեց։ Ամենախոշոր մեր բացթողումը, որը ձեզ հետաքրքիր է, դա Սևանա լիճ բաց թողնված 366 հազար մանրաձուկն է, որպես բաց թողում։ Լավ է, մտածել։ Արամ Հարությունյանը ընդունում է, որ տարեցտարի մեծանում է քննադատությունը բնապահպանության նախարարության նկատմամբ, բայց ասաց նորմալ է, դա համաշխարհային գործընթացներով է պայմանավորված։ Սա միայն Հայաստանի Հանրապետությունը չի գործում։ Աշխարհում պրոցեսները փոխվում են, եւ մենք միշտ կողմ ենք առողջ քննադատության։